Սեպտեմբերի 14-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ներքին գործերի նախարարության ոստիկանության ներքին անվտանգության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Վաղինակ Մարտիրոսյանը, մասնակցում էին ներքին գործերի նախարարության ոստիկանության շտաբի և իրավաբանական վարչության պետերը, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության պետի պարտականությունների ժամանակավոր կատարողը, վարչապետի աշխատակազմի իրավաբանական վարչության գլխավոր իրավաբանը և ոստիկանության կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ։ Ուսումնասիրվեցին և քննարկվեցին ոստիկանության 9 աշխատակցի նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալին 1 ծառայողի նկատմամբ կիրառելու նկատողություն, 2-ի նկատմամբ պաշտոնի իջեցում 1 աստիճանով, իսկ 6-ի նկատմամբ ծառայությունից ազատում կարգապահական տույժը։